համայնքի բնակիչներով եւս մենք անգամ հավաքվեցինք եւ արձանագրեցինք, որ չենք ուզում, որ համայնքում եւս մեկ գործունեություն զավալվի, որի արդյունքում համայնքը աղտոտվելու է եւ մենք մեր առանցքել աղտոտված Երևանի օդը, իդեպ ամենակ Երևանին չի վերաբերվում, մյուս համայնքի բնակիչներին վերաբերվում, այլ ավելի եւս մի գործունեությամբ աղտոտելու ենք եւ գործարանին էլ նաեւ առաջարկեցինք հերթական անգամ, որտեղ նախորդ անգամներն էլ իրեն առաջարկել են Գեղպաճան գնա, այլ տեղում փորձի գտնել, չգիտեմ, դիմի այդ հողակտորդ վաճառի այլ տեղ գնի, մարդիկ ասում են, բա այդտեղ արտադրական գոտի է, տեսեք, սովետական ստանդարտներով, երբ Հայաստանը սովետական միության մաս էր, արտադրական գոտիներ էին նախատեսված, բայց արտադրության տեսակներ կային, այդտեղ արտադրական գոտի էր նախատեսել, որովհետև գտնվում է աղի արդյունահանման հանքը։ Եվ հետաբար տեսեք, ես չեմ ուզում այդ կարգի քննարկումների մեջ ես չեմ ուզում գնանք, որովհետև մեզ թղթեր չեն ներկայացնում, այսինքն մարդիկ ասում են բաներ, բայց հետո թղթեր չեն ներկայացնում, ինչու, որովհետև ես չեմ կարող վստահ լինել, որ այն ինչ որ ասում են մեզ հավաստի է, նույն այդ հաշվարկները մենք հրաժարվում ենք նայել եւ հիմք ընդունել, որ չգիտեմ աղտոտման այսքան քիչ ծավալ կլինի, ինչքան էլ ենք պնդում են, որ կառավարության սահմանած ստանդարտներով է եւ այլն, որովհետև չկա անկախ փորձագիտական դրա քննություն եւ կարծիք, եւ ես ինքս կասկածում եմ, որ նաեւ կասկածս հիմնավոր է, մինչեւ այսօր Հայաստանի Հանրապետությունում եղած բոլոր հանքարդյունաբերական գործունեություններից բխող հիմնավոր կասկած ունեմ, որ այդ հաշվարկները հավաստի են լինելու եւ հետ այսու դրանք պահպանվելու են, այսինքն իմ կասկածը ոչ միայն այդ հաշվարկն է, այլ առ մեր պետական մարմիններ, որ նրանք ի վիճակի են կարողությունների եւ կամքի առումով ունենալ այդ լաբորատորիաները եւ հետեւել իրենց դրած պահանջներին, որովհետեւ մենք տեսնում ենք հիմա էլ գրեթե բոլոր հանքարդյունաբերական տեղամասերում, թե ինչ է կատարվում։ Եվ մենք կրկնում եմ Երևանի, այո, համայնքի Երևանի ավանի ակտիվ բնակչությունը, որոնք նաև ներկայացնում են հարյուրավոր մարդկանց, ասում են, որ չեն ուզում, ժողովուրդ ջան, մենք չենք ինչու են նրանք համառորեն շարունակում։ Դե տեսեք, ես տնտեսաբարողին չեմ մեղադրում մասնապես այն պատճառով, մարդը տեղ ունի տարածք, ուզում է իրեն հեշտ ատեղ, ոնց որ իրենք նախկինում ասել են, հեշտ ատեղ գործունեություն ծավալ, բայց իրեն պետք է ուղորդել, մասնապես կառավարությունը, մյուսը ուղորդի, ասի ժողովուրդ ջան, ստեղ չեք անում, գնացեք ուրիշ տեղ արեք։ Դուք եք ճարտարապետ։ Ես եկել եմ աշխատող չեմ։ Ու ես իրեն աշխատանքին։ Դա տեսեք դուք ստեղ կա։ Ավանցիները եւ արտասերան բնակիչները կմոբիլիզացվեն, որպեսզի թույլ չտան այդ ձուլարանը։ Լավ, ինչո՞ւ միջը կգտնեն։ Ինչպես նորից հարցրեք կներեք։ Ավանցիները կամ արտասերան Երևանի բնակիչները կմոբիլիզացնեն իրենց ուժերը եւ կարծում եք կգնան մինչեւ վերջ, որպեսզի թույլ չտան դրանցած տարի բավական համառ կերպով հասան հաջողության։ Տեսեք, ամեն դեպքում այն տրամադրությունները, որ ես ինքս տեսա դահլիճում, ես կարծում եմ, որ կա այդ համառությունը եւ կա վճռականությունը, որ այո, մենք չենք ուզում, մենք ոչ թե դեմ ենք ինչ-որ մեկի գործունեությանը, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, ձեր գործունեությունը բնակարից հեռուց ավալեք, չկա աշխարհի երեսին ցիվիլ աշխարհի մասին խոսքը, նման որևէ երևույթ, որ տանեն քաղաքի, ասենք, չգիտեմ, թեկուս ծայրամասում կամ բնակավայրի կողքին, հիվանդանոց, կողքը աղի հանք, չգիտեմ, սննդային ինչ-որ բաներ, կողքը ձուլարան բացեն, չկա տես բան, չլսված բան է, եւ մենք մեր դիրքորոշումը արդար է առաջին հերթին, վճռական է, չէ, տեսեք, տեսակետը նույն ինքը արդար է տեսակետը, քանի որ մեծամասնության դիրքորոշումն է դա համայնքի, մենք այստեղ, տեսեք, մենք այստեղ 5000, ես դրանից ասում են 5000, չէ, դա ուրիշ բանի մասին էր խոսքը, դա Ծարավախպյուրի 5000 բնակչություն ունեցող ներկայացուցիչներ, որ ասում էր լիազորված եմ 5000-ի անունից խոսելու եւ բոլորը դեմ են, դրա մասին էր խոսքը, տեսեք, երբ որ ներկայացուցիչ նշանակում է այնտեղ կա համայնք, համայնքում օրենսդրական սահմանած կարգերով ընդունվում է ներկայացուցիչ համայնքավարական կենցաղավարային հարցերը լուծելու համար, եւ այդ մարդուն լիազորված է իրենց անունից հանդես գալու եւ որևէ հարցով, հա, այդ կենցաղավարությունից դուրս նման հարցերով, մարդը ասեց, երբ մենք հարցում ենք անում, ասում ենք, սենց հարց է, գնալու եմ ձեզ ներկայացնեմ, որ դեմ առարկություն կա, ասեն են առարկություն չկա, կնշանակի, որ այդ 5000 մարդը առնվազն 5000, որովհետեւ մենք այդ մի ներկայացուցիչներ, ասեն 100 ստորագրություն ունենք, տեսեք, հիմա 50000 համայնքի թիվը ավանի 50000, իմի կարող է 100 չէ, պտտվենք 1000-ը գտնենք, եւ
ինչ է դա նշանակում։ Այդ նույն բանն է, որ ասենք, չգիտեմ, երբ որ ընտրություններ է լինում, հա, մարդիկ են լինում, մարդիկ, որոնք ունեն մի շուրջ ծայրահեղական օրակարգեր, հավաքում են, ասենք 100 հազարից 5000 ձայն, եւ ու դա հիմք է, որը Ինչ-ի՞ շահագրգռվածությունը, չեք տեսնում այս քննարկումները։ Մենք միասին մասնակցել ենք նաև մյուս քննարկումներին եւ անթակույց շահագրգռվածություն են ցուցաբերում պետությունը։ Եվ այս հարցը օրակարգ բերելով Եվ այսինքն մերժելուց հետո նորից օրակարգ վերադարձնելով եւ այն պաշտոնյաների դեմքով ենք մենք դասկում, որոնք կռիվ են տալիս ըստ էության ոչ թե հարային շահի կամ որպես պետության ներկայացուցիչ, այլ կռիվ են տալիս գործարարի շահի համար։ Դուք դա նկատել եք եւ քաղաքապետան ներկայացուցիչի կողմից եւ շրջակա միջավայրից։ Քանի որ մենք ընդլայնում ենք հարցը, ես ձեզ պատասխանում հետևյալ կերպ։ Հայաստանի Հանրապետությունում ներկայի գործող իշխանությունները որդեգրել են լիբերալ քաղաքականություն գործունեության եւ բազմիցս, ոչ միայն այս դեպքով, այլ բազում դեպքերով նույն ամուսարի գործով հայտարել են, որ իրենք տնտեսական գործունեության եւ տնտեսական աճի կողմնակից են եւ հստակ սահմաններ չեն դրել, թե ինչի գնով։ Դա կնշանակի, իրենք չեն խոչընդոտելու, որովհետև խնդիրը իրականում այդտեղ է։ Եվ ես շարունակաբար ինքս որպես ոչ միայն հիմա տվյալ դեպքում որպես ավանի բնակիչ այստեղ, բայց ինքս հանրային կառավարման մասնագետ եւ ինձ մարդիկ շատերը ճանաչում են ոլորտում եւ գիտեն, որ ես ինքս բազում անգամներ ասել եմ, որ Հայաստանում պետք է ստեղծվեն արդյունաբերական գոտիներ։ Եվ մենք ոչ թե ասում ենք ընդհանրապես զուլաներ չլինեն, հակառակ ասում ենք շատ լավ է թող լինեն, բայց դրանք պետք է ունենան հատուկ տարածքներ հատկացված, եւ պետությունը պետք է ենթակառուցվածքներ կառուցի, մասնապես այդ մարդկանց համար ճանապարհներ, ջրագծեր, հա, նույնիսկ երկաթգիծ, եւ այդ մարդկանց ասի, «Այս դες տարածքը գնացեք ձեր արտադրական գործունեությունը այդտեղ կատարեք»։ Պետությունը, այո, որովհետև այս համակարգը կրկին անգամ սառիթ է ասելու, որ հարատավոր համակարգ է, այսինքն կորզող համակարգ է, որը կորզում է հանրության ռեսուրսները, վատնում է մեր ժամանակը, մեր կյանքն ու առողջությունը, եւ պետության ռեսուրսները հանուն ինչ որ նեղ խմբերի շահերի, եւ այդ համակարգը հերթական անգամ առիթ է արձանագրելու, որ դեռ շարունակվում է եւ կյանքի մեջ է, եւ այստեղ նաեւ եթե քաղաքականացնում ենք սա, այո, քաղաքական է, եւ մարդիկ պետք է հասկանան, որ Հայաստանի ապագան սոցիալական պետությունն է, ինչ որ սահմանադրության մեջ գրել են եւ չեն իրագործում, ինչը կնշանակի քաղաքացիական կենտրոն, մարդու շահերից բխող գործունեություն, եւ այդտեղ այդ պարագայում միայն Հայաստանը կարող է զարգացում ունենալ, այլ ոչ թե քաղաքացիներին համոզելով, խափելով կամ մոլորեսնելով ինչ որ տեղերում տարբեր ադրբեջանցիներին, Սյունիքն իբր ավելի անվտանգ դարձնել, համար մի կտոր տան գործարարին, բնակիչների Արդյունքում այս ամեն ինչ եթե շարունակվում է եւ քաղաքացին սա ամենամեծ անարդարությունն է, որ քաղաքացին իր մաշկի վրա զգում է, քաղաքացին լքում է Հայաստանի Հանրապետությունը, եւ մենք էլ ենք ասում, պետք է իշխանությունային եւս մեկ առիթ է կոչանելու վերադառնալու, կարող ոչ թե վերադառնալու, այլ գալու, որտեղ չեն եղել այնտեղ, մի դաշտ, որտեղից իրենց գործունեությունը բացարձակապես քաղաքացու շահերով է պայմանավորված, եւ նույն քաղաքացին, որը տնտեսական գործունեություն է ծավալում, իրեն հնարավորություն է տրվում մյուսներին վնաս չտալու պայմանով ինչ որ հատուկ տեղերում գործունեություն իրագործել, դա բարդ չի, դրա համար մեծ ռեսուրսներ պետք են, ընդհանրապես գիտակցություն է պետք, որ բնակարանի մեջ չի կարելի նման գործունեություններ իրականացնել։